կպչուն մտքեր, մտքեր, որոնք որ մարդուն չափազանց տհաճ են, անկախ մեր կամքից իրանք գալիս են ու անընդհատ մեր հոգեկանը սենց, չգիտեմ, հունից հանում է ամեն ինչը, հա, չեն թողնում նորմալ ապրել։ Այդ մտքերի բովանդակությունը կարա մարդու բարոյական արժեքներին լրիվ հակասի, մարդը իրան շատ խիստ նեղվում է այդ մտքերի բովանդակություն։ Կարան լինեն պարզապես կասկածներ, կարան լինեն ուղղակի մտքեր, որոնք որ ուղղակի հանգիստ չեն տալիս։ Վաղ դիմելու դեպքում ավելի հեշտ է հաղթահարելը, քան թեթևը, եթե թողել եք տարիներ, տարիներ ինքը տևում է։ Ինչի, որովհետև այդ հիվանդության սիմպտոմները ոնց որ ներաճեն մարդու բնավորության գծերի հետ եւ դառնում է ասես մի տեսակ խոսակցական, կենցաղային ասած խասյաթ է դառնում։ Հասկանում եք, եւ շատ դժվար է անձի գծերից պոկելը, սիմպտոմները։